Շնորհակալություն, հաջորդ ելույթը Նիկոլ Փաշինյան, համեցեք։ Շնորհակալություն, տիկնակ եւ պարոնայք, քննարկում ենք 2016 թվականի պետական բյուջեի կատարման հաշվետվությունը։ Եվ այս համատեքստում 2016 թվականը հիշարժան էր նաև նրանով, որ տեղի ունեցավ Հայաստանի Հանրապետության կառավարության փոփոխություն։ Վարչապետ Հովիկ Աբրահամյանը եւ նրա կառավարությունը հրաժարական տվեց եւ եկավ նոր կառավարություն Կարեն Կարապետյանի գլխավորությամբ։ Այս իմաստով կարևոր եմ համարում քննարկելը, վերլուծելը, թե ինչու հեռացավ Հովիկ Աբրահամյանը որպես վարչապետ, ինչու պաշտոնան եղավ կամ պաշտոնան կարվեց կամ ինչն էր նրա հեռացման պատճառը։ Կարելի ասել, որ տնտեսական ցուցանիշները վատն էին, եւ իրոք վատն են 2016 թվականի տնտեսական ցուցանիշները, բայց փորձը ցույց է տվել, որ եթե անհրաժեշտ է հիմնավորել, որ հենց այդքան էլ վատ պետքա լինեին, առնվազն մի քանի տարի մենք ունեցել ենք, որ շատ ավելի վատ տնտեսական պայմաններում կառավարություններին, վարչապետերին որևէ բան չի սպառնացել, նրանք շարունակել են պաշտոնավարել։ Ուրիշ բան որ չլինի, եթե լիներ, այսպես ասած, քաղաքական կամք Հովիկ Աբրահամյանին վարչապետի պաշտոնում պահելու, ուրիշ բան չլինի, կասեն, դե պատերազմ ա եղել եւ այլն եւ այլն, շատ վատ ցուցանիշներ են։ Հետեւաբար մանավանդ, որ եթե այս ցուցանիշներով նայենք, ընդհանրապես շատ հարցեր կան։ Օրինակ, նույն 2017 թվականի հուլիսյան դեպքերից, ասենք, ուզում եմ հասկանամ, այդ ինչն է, որ չներվեց Հովիկ Աբրահամյանին։ Եթե կառավարման արդյունավետության տեսակետից նայենք, նույն 2017 թվականին տեսեք ՊՊՑ գնդի իրադարձություններ, օրինակ, ներվեցին ազգային անվտանգության ծառայության պետ Գյորգի Կուտոյանին, որ ըստ էության հենց իրենց կողմից հայտարարված մի բան տեղի ունեցավ, որ իրենք իբր ուզում էին ասեն, որ այդպիսի բան է պատրաստվում եւ կանխվել են։ Ոստիկանության պետ Վլադիմիր Գասպարյանին այդ նույն իրադարձությունները ներվեցին, բայց Հովիկ Աբրահամյանին ինչ որ բան չներվեց, ինչը եւ ինչու։ Կարծում եմ, որ ամենակարևոր պատճառներից մեկը հետեւյալն էր, որ Հայաստանը թևակոխում էր հենց այդ ժամանակներից իշխանության տրանսֆորմացիայի մի շրջան, եւ Հովիկ Աբրահամյանը հանրապետական կուսակցության հնաբնակներից լինելով 17-18 թվականներին կարող էր իր շուրջ որոշակի հանրապետական խմբակցությունում եւ հանրապետական կուսակցությունում որոշակի կոնսոլիդացիա ապահովել, այսպիսով որոշակիորեն խառնելով Սերժ Սարգսյանի մեզ եւ ձեզ հայտնի պլանները։ Եվ ահա պատճառներից մեկը, եթե ոչ ամենակարևոր պատճառը, հենց սա էր իմ խորին համոզմամբ Հովիկ Աբրահամյանի կառավարության հեռացման։ Եվ ինչու վարչապետ նշանակվեց Կարեն Կարապետյանը։ Իհարկե գործոնները բազմաթիվ են, բայց այդ գործոնների մեջ կարծում եմ ոչ ամենևին, ոչ երկրորդական տեղ ունի այն հաշվարկը, որ Կարեն Կարապետյանը հանրապետական կուսակցությունում եւ հնաբնակ չէ, եւ ինքը ըստ էության մեծ պոտենցիալ ունի հանրապետական կուսակցության ներսում, իշխանության ներսում իր շուրջ կոնսոլիդացիա ապահովելու։ Կարծում եմ հաշվարկներից մեկը, որ Սերժ Սարգսյանին մղեց հենց Կարեն Կարապետյանին նշանակել վարչապետ, մեկը, չեմ ասում միայն դա, հենց սա էր։ Բայց արժե նկատել, որ կառավարության ծրագրի քննարկման ժամանակ այս ամբիոնից մեր հարցերին պատասխանելիս Կարեն Կարապետյանի արած այն հայտարարությունը, թե ինքը չի մտնում այն մարդկանց շրջանակի մեջ, ովքեր Սերժ Սարգսյանին չակերտավոր համոզում են 2018 թվականին ստանձնել Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնը, եւ ինքը պատրաստ է լինել վարչապետ 2018 թվականին, ահա այդ հայտարարությունը, կարծում եմ, բավականին հետաքրքիր է եւ ներքաղաքական իրավիճակը փոխելու որոշակի պոտենցիալ իր մեջ պարունակում է։ Եվ այս առումով սա չէր կարող չարձանագրել եւ չհասկանալ հանրապետական կուսակցության ղեկավար Սերժ Սարգսյանը, եւ կարծում եմ պատճառներից մեկն է սա էր, որ նա շատ արագ այդ նիստից գործնականում հաջորդ շաբաթը հայտնվեց կառավարության նիստում, եւ ըստ էության շատ
ուղիղ որևէ բան չասած, բայց վիզուալ պատկերը այդ կառավարության նիստի կարծում եմ շատ խոսուն էր։ Երբ որ Սերժ Սարգսյանը մասնակցում էր կառավարության նիստին, նա նստած էր այն տեղում, որ սովորաբար նստում են վարչապետերը, իսկ գործող վարչապետը նստած էր այն տեղում, որտեղ սովորաբար նստում են նախարարները։ Եվ ընդհանրապես կարծում եմ, այս իշխանության տրանսֆորմացիայի շրջանում իսկապես շատ շատ նուրբ իրադարձություններ են տեղի ունենալու եւ ունենում, որին մենք հատկապես խորհրդանը եւ հանրությունը պետք է բավական ուշադիր հետևի։ Ես օրինակ նկատել եմ հետեւյալը. այն նախարարները, երբ որ հարցազրույցներ են տալիս եւ այն հարցազրույցները, որոնք ենթադրաբար մոնտաժվում են օրինակ Բաղրամյան 26-ի կողմից եւ որպես պաշտոնական լրատվություն շրջանը արվում են, նախարարները հարցազրույցներ տալիս ասում են, ինչպես իրենք են ասում, հանրապետության նախագահի հանձնարարությամբ սա, հանրապետության նախագահի հանձնարարությամբ նա, հանրապետության նախագահի հանձնարարությամբ այս արին, հանրապետության նախագահի հանձնարարությամբ այս պիտի, տպավորությունն է, որ վարչապետից իրանք ընդհանրապես հանձնարարություն չեն ստանում։ Այսինքն վիզուալ պատկեր, այնպիսի տպավորությունն է, որ իրանք հանձնարարություններ իրենք ստանում են միայն, ինչպես իրենք են ասում, հանրապետության նախագահին կամ առնվազն իրականացման, կատարման ենթակա են միայն այն հայտարարությունները, այն հանձնարարությունները, որոնց նրանց տալիս է, ինչպես իրենք են նշում, հանրապետության նախագահը։ Բայց վերադառնամ Կարեն Կարապետյանի վարչապետի հունիսի 22-ին այս ամբյոնից արած հայտարարության։ Հայտարարությունը հիշեցնեմ հետևյալն է, որ նա չի մտնում այն մարդկանց շրջանակի մեջ, ովքեր Սերժ Սարգսյանին համոզում են 2018 թվականին ստանձնել Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնը։ Կարծում եմ, որ սա իսկապես շատ կարևոր հայտարարություն է եւ ուզենք թե չուզենք, քաղաքական ուժերը, քաղաքական գործիչները եւ ընդհանրապես հանրային քաղաքական կյանքում ընդգրկված սուբյեկտները պետք է որոշակիորեն դիրքավորվեն վարչապետի, գործող վարչապետի այս հայտարարության նկատմամբ, որովհետև դա մի հայտարարություն է, որ ինչպես նշեցի, ներքաղաքական իրավիճակը որոշակի փոխելու պոտենցիալ ունի իր մեջ։ Եվ ես ուզում եմ այս ամբյոնից եւ ըստ էության պաշտոնապես հայտարարել, որ ելք դաշինքը եւ ելք խմբակցությունը մեղմ ասած չեն մտնում այն մարդկանց եւ ուժերի շրջանակի մեջ, ովքեր Սերժ Սարգսյանին համոզում են 2018 թվականին ստանձնել Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։